Ուրեմն նոր նկատեցի հարավակի մեջ ձերքերը վերև բարձած եւ այսպես մատները բաց տարզած մեր հայրենակիցներից կային։ Ուրեմն ուզում եմ ասել, որ 18 թվականին երբ մենք սովորեցնում էին, որ ձերքերս բացեն, մատներս բացեն, դա իր մեջ խորհուրդ էր պարունակում եւ այդ խորհուրդը մեզ պարարտելու, մեզ անջատելու խորհուրդ էր։ Ես խնդրում եմ բոլորիցս, երբ մենք ձերքեր ենք վերև բարձրացնում, այս բաց ձերքերը 18 թվականին բացված ձերքերը բռուսկ ենք, բռուսկ ենք, համախմբել, համախմբում, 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 համախմբում։ Մենք միայն հակառակ 18 թվականին սկսած պարակտող հարահայտեմ հանող գործընթացի հակառակ գործընթացը տանելով ենք կարողանալու Հայաստանը ոգի անել։ Եվ այս գործընթացը կոչվում է համախմբել գործընթաց հարահայ հանդեպ սիրո, հարգանքի, խոնարհումի, մեզ մեզ կկանգնելու, հայրենիքը պաշտպանելու գործընթաց։ Հարգելիներս, շատ հաճախ մենք ասում ենք նահանջել չկա, եվ այո, այսօր երբ և քաղաքական դաշտում, և պատերազմի դաշտում նահանջը դարել է չարիք մեզ բոլորի համար, շատ կարևոր է, որ մենք դիտարկենք, որ մենք հասկանանք, նահանջել չկա, նահանջել չկա, նահանջել չկա, նահանջել չկա, այլևս հայը պետք է միայն առաջ գնա, միայն առաջ գնա, միայն առաջ գնա, միայն առաջ, միայն առաջ, միայն առաջ, միայն առաջ։ Մեր կանքն կոտրում է, մենք մինչև պատերազմը, ուրեմն միշտ սա ասում էինք, մեր կանքն կոտրում է, ընթացքն անկասելի է, հաղթանակն անխուսափելի է։ Պատերազմից հետո այսօր առաջին անգամ է, որ ես այս խոսքերը կարողանում եմ արտասանել։ Այո, հայի կանքը անկոտրում է, հայի կանքը անկոտրում է, հայի կանքը անկոտրում է, մեր կանքը անկասելի է, մեր հաղթանակը անխուսափելի է։ Եվ ուրեմն բոլորս միասին հաղթանակ, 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 հաղթանակ։ Հարգելիներս, մենք պետք է ամեն օր գործողություններ արենք։ Այո, այս համախմբումը, հանրավակի այս մասնակցությունը, սա ևս գործողություն է, բայց մենք պետք է նաև կարողանանք կազմակերպել և ապակենտրոն գործողություններ արել, ապակենտրոն, բոլոր նրանք, ովքեր պատրաստ են նաև առավոտյան ժամերին միանալ մեր գործողություններին, արձագանքեք, արձագանքեք, վստահ եմ, երբ մեր կամքը տեսնի, և արտաքին, և ներքին, թշնամին, նա ինքն է նահանջելու։ Մեկ անգամ ևս վանկարկենք, նահանջել չկա, նահանջել չկա, նահանջել չկա, նահանջել չկա,